Միավորում է դա շատ բնական բան է, այն առումը, որ փոքր ամենքը չի կարող բավարարել իր բնակիչների պահանջները, լուծել ենթակառուցվածքների բավարար ապահովի ենթակառուցվածքների բավարար վիճակը, դրա համար խոշորացումը դա շատ բնական բան է։ Ուղղակի խոշորացման պետք է ձևաչափը գտնել, որ դա ոչ թե ինչ-որ մի բանով վնաս բերի, այլ օգտակար լինի տվար բնակչությանը։ Օրինակի համար ես վերցնեմ Արագածոտնի մարզը, որի վրա ցույց տանք պրոբլեմը ոնց է երևում։ 120 բնակավարից մոտ 30-ը ունեն մինչև 300 բնակիչ։ Դա նշանակում, օրինակ, կա համայնք, որտեղ 58 բնակիչ է, 81, 90, ընդեղ պարզ է դպրոց լինելը անիմաստ է, որտեղ չես կարող դպրոց պայս, որտեղ ընդամենը դրունի 10 կամ 20 աշակերտ։ Դրա համար Ամերիկայում ոնց է լինում, ընդեղ բնակավար կա, որ 20 մղոնով ձգված է, դպրոցային ավտոբուսը բոլորին հավաքում բերում է դպրոց, նույն տանում է բան։ Հիմա որ նայում ենք Արագածոտնը, Թարինի շրջանում 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11, 12 գյուղ կա, փոքր համայնքա, որ հեռավորությունը մոտ 5 կիլոմետրից մինչև 25 կիլոմետր է, ավտոբուսը կարող է հանգիստ երեխաներին բերի Թալինի մի հատ խոշոր դպրոցում սովորեն և գնան տուն։ Խնդիրը մենակ ձմեռվա ամիսներին ճանապարհների Եթե դրա համար ասեմ, չի կարելի միանգամից արհեստական անել, պետք է նախապատրաստել, որ նման բանը լինի։ Հիմա ավտոբուսները աշխատում են իրանք, ճանապարհները նույնն է։ Երկրորդը դա այն խնդիրն է, որը տեղի թիմ ղեկավարությունն օրնակ տեղեկանքների ուրեմն տեղեկանք ստանալը։ Երբ որ մենք Եվրասիական միաձրագիր էին գնահատում էլեկտրոնային կառավարման համակարգում դիմ մակարդակի վրա, պարզվեց, որ բնակիչը կարող է դիմումը գրել էլեկտրոնային տարբերակով, վերահսկի ոն ինչ անցել, ինչ լուծում ունի, նոր գնա ստանա։ Եթե մենք բոլոր գյուղերին ապահովենք ինտերնետ կապ և նման ծրագիր լինի, պարտադիր չէ, որ ինքը տեղեկանքի համար գնա մարզկենտրոն 57, սա մենք ունենք հեռավորություն մարզկենտրոն 71 կիլոմետր, այդ ով կարող է ակցենք թոշակառու մեջ իրան տեղեկանքապետ 70 կիլոմետր տեղեկանքի համար գնա։ Ուրեմն գյուղապետարանում կամ տիտիմ այստեղ ուրեմն հանգույցում պետք է լինի մի հատ ինտերնետ կապ, իր անունից դիմումը գրվի, էլեկտրոնային տարբերակը ստացվի, տպագրվի և նա ունենա այդ բան, այսինքն սա տեխնիկապես լուծվող խնդիր է, որ կարող ենք բան անենք։ Ին դա չի է տարբերում։ Ամերիկայում ամեն տարի 10 թեկանի աշակերտ ստանում են լավագույն աշակերտի ստատուս, և Սպիտակ տանը նախագահի կողմից ստանում են այդ բանը, կարգավիճակը։ Բոլոր համասանները որս են անում, որ այդ տղան գա, աղջիկը գա իր ամոց սովորի, անվճար։ Ինչի, որտեղ իրանք ապահում են ինտելեկտուալ շրջապատ իրենց ուսանողների համար։ Մի բան է, որ դասանում 5 հոգի է, մի բան է, որ դասանում 25 հոգի է, երեխան տարբեր զարգացման բանը ազդակներ է ստանում, ուրեմն դասանը պետք է լինի օպտիմալ քանակի, որ երեխան կարողանա ինքը իրեն ճանաչի, ինքը իրեն գնահատի համատալով ուրիշների հետ և ուրիշներից սովորի։ Շատ նուրբ հարց է սա և ասացա այսօր չի, որ ըղելա ժամանակներից, կոմունիստների ժամանակ կառավարման, վարչական կառավարման, ֆինանսական կառավարման տարբերակներ եղել են և կյանքը ցույց է տվել, որ դա շատ նուրբ է և ամեն մի սխալ շատ լուրջ հետևանքներ ունի։ Հենց դրա համար իշխանությունները, կառավարությունը փորձնական է արվում, այսօր ինչ որ արվում է, դա փորձնական է, դա ճշգրտելու, արդյունքը տեսնելու և հետո ամբողջացնելու նպատակ է հետապնդում։ Հիմա ինչ է արվում այսօր և որ նա այդ ամենալուրջ տեղերը։ Իմ խորին համոզմամբ տարածքային կառավարման համակարգում կան լուրջ բացթողումներ, չէ՞ ճշգրտել եք որոշ բաներ մինչև այսօր, բայց հենց մենակ այն փաստը, որ մենք չունենք այսօր տարածքային կառավարման մասին օրենք, մենք այսօր ղեկավարում ենք նախագահի հրամանագրով
դա խոսում է ինքնաստը որ այդ միջավայրում դեռևս կան խնդիրներ որոնք պիտի լուծվի տարածքային կառավարման մասին չեմ շեշտում որտեղ դա անմիջապես կապված է նաև համայնքային կառավարման հետ համայնքի չափերի քանակի հետ եւ ընդհանուր առմամբ մեր կառավարման համակարգը պիտի լինի 1.5 մենք ունենք կա համայնքային կառավարում տարածքային կառավարում եւ պետական այս ամբողջը մի ամբողջություն կազմի, որպեսզի բացտեր այդ դաշտում չմնա։ Այսօր համայնքային կառավարումը, այն օրենքը, որ մենք կառավարման մասին ունենք, լավն է, բավականին լուրջ առաջընթաց կա, կայացել է, կարող ենք ասել, բայց նորից եմ կրկնում հարաբերությունները տարածքային կառավարման հետ եւ պետական կառավարման հետ, այդ հարաբերությունները կա բաց։ Այդ տեսակ ամենասկզբից մարզ խորհուրդներ կային, գույություն ունեն մարզ խորհուրդներ, այսինքն համայնքային խորհուրդ, որը կազմում էր մարզ խորհուրդ, բայց մարզպետը այդ խորհրդի անդամ չէ, ինքը օրակարգն էր ձևավորում, օրակարգը դրում էր ղեկավարում էր մարզ խորհուրդը, բայց ինքը քվեարկելու իրավունք չունի, որտեղ մարզ խորհրդի անդամը պիտի լիներ համայնքի ղեկավարը։ Այսինքն բաց տեղեր կան եւ այսօրվա այն ինչ որ այսօր արվում է, հենց այդ բաց տեղերը լրացնելու, դրա արդյունքը տենալու խնդիր կա։ Thank you.